Բարի երեկո, Շանթի ուղի եթերում դուք դիտում եք հորիզոնի հերթական թողարկումը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղղակի շփումները հիմա շատ թե քիչ ակտիվ են, այս մասին հայտնել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստի ժամանակ մանրամասներ ներկայացնելով Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացից։ Իհարկե, այս ընթացքում ամենատարբեր դրվագներ են եղել, միջնորդավորված եւ ուղղակի շփումներով։ Հիմա ըստ էության շատ թե քիչ ակտիվ է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղղակի շփումները, գիտեք, որ հիմնականում աշխատանքային կապուղիներ կան աշխատելու, մասնավորապես իմ աշխատակազմի եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի միջև այդ կապուղիներով մենք դեկտեմբերի 7-ին ընդունեցինք համատեղ հայտարարությունը, որի արդյունքում նաև մեր 32 երևարված եղբայրները վերադարձան։ Եվ իհարկե աշխատանքային թեման հիմնականում խաղաղության պայմանագրի տեքստի վրա աշխատանքն է։ Նրանք մեզ են ուղարկում, մենք աշխատում ենք, իրենց ենք ուղարկում։ Հիմա որտեղ է հասել այդ աշխատանքը։ Ես կարևոր եմ համարում, որ դուք իմանաք այդ մասին։ Հիմա ըստ էության աշխատանքը հասել է մի տեղ, որ մենք Ադրբեջանը մեզնից լրացուցիչ երաշխիքներ է ուզում, փոխադարձաբար, որ մենք փոխադարձաբար միմյանցից թաքնված տարածքային պահանջներ եւ նկարտումներ չունենք, որովհետեւ դիվանագիտական տեքստերը իրենք միշտ տարբեր շրջադարձեր եւ ենթատեքստեր տոկատակեր են ունենում, եւ մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր առաջարկների տողատակերում տարածքային պահանջների որոշակի, եթե ոչ այսօր, հետագա վտանգներ են տեսնում, եւ այս առումով իհարկե կարելի է տարբեր կերպ վերաբերվել իրադրությանը, բայց ես կարծում եմ, որ մենք այդ իրադրությանը պետք է վերաբերվենք որպես աշխատանքային գործընթաց, որը մենք պետք է շարունակենք կառավարել մինչեւ այս հարցերը, մեր հարցերը եւ մեզ ուղված հարցերը պատասխան ստանան։ Երեկ ես արտադրության նախարարությունում նաև այս թեմային անդրադարձա, որ մենք պետք է արձանագրենք մի բան՝ տեսական մակարդակում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը հնարավոր է, եւ ըստ էության վերջին շրջանի խոսակցությունները գնացել են հենց այդ ուղղությամբ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանցից տարածքային պահանջներ չունեն եւ պարտավորվում են փոխադարձաբար ապագայում նույնպես այդպիսի տարածքային պահանջներ չներկայացնել։ Սա ըստ էության նաեւ այն ըմբռնումն է, որը այս ընթացքում ձեռք է բերվել։ Հիմա արդյոք կա պատկերացում, թե որն է Հայաստանի հարաբերության տարածքային ամբողջականությունը, եւ այս հարցի պատասխանը նույնպես կա, որովհետեւ գիտեք, որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրաղ ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը ճանաչում են Ալմատայի 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Իսկ 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը հետեւյալի մասին է, որ խորհրդային միությունը դադարում է գործունեության ունենալ, իսկ խորհրդային միության այն հարաբերությունները, ովքեր ստորագրել են Ալմատայի հռչակագիրը, արձանագրում են, որ իրենց վարչական սահմանները վերենացվում պետական սահմանների։ Մենք ասել ենք, որ մենք այս սկզբունքը ընդունում ենք, եւ ըստ էության Պրայում քարակով հայտարարություն է ընդունվել, որը Ադրբեջան նույնպես ընդունել է։ Եվ նաեւ այս է պատճառը, որ մենք ասում ենք, որ եւ դա ակնհայտ է, որ դելիմիտացիայի գործընթացը ինքը սահմաններ չպետք է ստեղծի, այլ պետք է հաստատության ձևով եւ նաեւ գետնի վրա վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականին կամ խորհրդային միության հարաբերությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման։ Ես ուզում եմ, որ մենք հստակ արձանագրենք, որ սա է այն բանաձևը, որը կարող է հնարավոր դարձնել խաղաղություն։ Եվ իհարկե ես արդեն ասել եմ, որ պաշտոնական բանկից հնչող հայտարարությունները կարող են նույնիսկ տպավորություն թողնել, թե
թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ նպատակամղված խաղացան գործընթացը փակուղի մտցնել ինչ-ինչ հետագա նպատակներով, բայց նույնիսկ այս մեկնաբանության պարագայում ես կարծում եմ, որ մենք մեր ռազմավարությունը չպետք է փոխենք։ Մեր ռազմավարությունը եղել է եւ պետք է շարունակի մնալ Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության համրապնդումը, հաստատումը Արմատայի հռչակագրի հիման վրա, որովհետև այդպիսին է ամբողջ միջազգային համայնության ըմբռնումը, եւ հիմա այս երկու աշխատանքային խողովակը պետք է ինքը բերի կոնկրետ արդյունքների, իսկ արդյունքը դա է, եւ որ Հայաստանը եւ Ադրբեջանը առանց վերապահումների ոչ միայն հայտարարեն, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այլև այդ իրողությունը արձանագրվի դեյուրե աղության պայմանագրով։ Եվ եթե նույնիսկ պարզվի, որ Ադրբեջանը իմ ասած վատագույն սցենարով է առաջնորդում, սա մեր ռազմավարությունը պիտի չփոխի, որովհետև ես առիթ ունեցա ասելու, որ մեր ռազմավարությունը պետք է հենվի լեգիտիմության վրա։ Ի վերջո, տեսեք որն է խնդիրը, որ և Հայաստանը, և Ադրբեջանը ունեն միջազգայինորեն ճանաչված տարածքներ։ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը խորհրդային հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքն է։ Եվ երբ որ մենք կանգնում ենք այս միջազգայինորեն ճանաչված տարածքի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, անվտանգության պաշտպանության դիրքերում, մենք կանգնում ենք լեգիտիմ հենքի վրա, ինչը պետք է պրոֆեսիոնալ աշխատանքի դեպքում ապահովի լրացուցիչ գործոն դառնա նաև մեր անվտանգության համար։ Սա է մեր պատկերացումը, և այո, մենք նաև Ադրբեջանից ակնկալում ենք երաշխիքներ, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությունից թաքնված տողատակերում չի ուզում ապագա տարածքային պահանջների համար կռվաններ թողել, մենք ուզում ենք այդպիսի երաշխիքներ, բայց նաև պիտի ասեմ, որ պատրաստ ենք նաև տալ այդպիսի երաշխիքներ, և սա փող կապակցված գործողություն է, դա բնականաբար ոչ մեր կողմից, ոչ ինձ կողմից չի կարող լինել միակողմանը։ Ադրբեջանի նախագահի վերջերս արած հայտարարությունները, որով նա տարածքային հավակնություններ է ներկայացնում և հրաժարվում է զորքերը դուրս բերել Հայաստանի ինքնիշխան տարածքից, դատապարտել են Միացյալ Նահանգների կոնգրեսականները։ Նրանք պահանջել են միջազգային հանրությունից երաշխավորել Հայաստանի տարածքային ամբողջականությունը և հակազդել Ալիևի բացահայտ սպառնալիքներին։ Ֆրանսիայի նախագահն էլ հայտարարել է, որ Բալկանները և Հայաստանը իրենց ուշադրության կենտրոնում են և բերում են դիրքորոշման ուժեղացմանը և պատմական որոշումների կայացման, հատկապես Հայաստանի վերաբերյալ։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահները դատապարտել են Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վտանգավոր ռետորաբանությունը, ով պահանջներ է ներկայացնում հայկական տարածքի նկատմամբ և հրաժարվում է զորքերը դուրս բերել Հայաստանից։ Նախագահ Ալիևի վերջին էսկալացիոն հայտարարությունները ներառյալ նրա մերժումը զորքերը դուրս բերել Հայաստանի տարածքից հետևում են այն նույն օրինակին, որը նա օգտագործել է անցած աշնան Արցախում ավելի քան 100 000 հայերի էթնիկ զտմանը նախապատրաստվելիս։ Նա թշնամական հայտարարություններ անում, այդ հայտարարություններն օգտագործում է իր զինված ուժերի հետագա մոբիլիզացիան արդարացնելու համար, իսկ հետո ագրեսիվ գործողություններ է ձեռնարկում, քանի որ կարծում է, որ հետևանքներ չեն լինի։ Միջազգային հանրությունը ցավոք վերջին մի քանի տարիների ընթացքում իրան գործությամբ ապացուցեց նրա իրավացիությունը։ ԱՄՆ կոնգրեսականներ Ֆրենկ Փալոնը, Գասպիլ Իրակիսը, Ադամ Շիֆը և Դևիդ Վալադաուն համատեղ հայտարարության մեջ ընդգծել են, որ ժամանակն է Ադրբեջանի պատասխանատվության ենթարկել Հարավային Կովկասում հայերի դեմ ձեռնարկած գործողությունների համար։ Միացյալ Նահանգները և մեր տարածաշրջանային գործընկերները պետք է օգտագործեն դիվանագիտական բոլոր գործիքները, ներառյալ պատժամիջոցներ, որոնք կօգնեն երաշխավորել Հայաստանի տարածքային ամբողջականությունը և կհակազդեն Ալիևի բացահայտ սպառնալիքներին։ Կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահները կոչ են անում պետքարտուղարությանը և միջազգային գործընկերներին անհապաղ գործողություններ ձեռնարկել, կասեցնելու Ադրբեջանի հետագա ցանկացած ագրեսիա և ապահովելու Հայաստանի անվտանգությունը։ Այս ընթացքում Հայաստան կատարած երկօրյա այցին անդրադարձել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչը։ Տոյվոկլարը X-ի միկրոբլոգում գրել է, որ լավ հանդիպումներ է ունեցել Հայաստանում։
Ընդգծվել է Եվրամիության շարունակական աջակցությունը Հայաստան-Ադրբեջան համապարփակ խաղակարգավորմանը, ոգևորված են Բաքվի և Երևանի միջև, էական երկկողմ շփումներով և անհամբերությամբ սպասում են ընտրություններից հետո ադրբեջանական կողմի հետ փոխգործակցությունը լիովին վերսկսելու հնարավորությունը։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչը Հայաստանում հանդիպումներ էր ունեցել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանի հետ։ Ֆրանսիայի նախագահը հայտարարել է Հայաստանի հետ կապված դիրքորոշման ամրապնդման մասին։ Էմանուել Մակրոնը երկրի զինված ուժերին ուղղված ուղերձում մասնավորապես ասել է. 2024 թվականին մենք անխոնջ կերպով ապահովելու ենք մեր անդերձովյան տարածքների պաշտպանությունը և բախվելու ենք այն պարտականություններին, որոնք ընկած են մեր մեծ ազգի վրա։ Բալկանները, Հայաստանը մեր դիրքորոշման կենտրոնում են և բերում են մեր դիրքորոշման ուժեղացմանը և պատմական որոշումների կայացման, հատկապես Հայաստանի վերաբերյալ, որի մասին ես հենց նոր նշեցի։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Եթե ուզում ես ունենալ պետություն, պետք է վճարես հարկ։ Պեկում արձանագրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պեկնախագահ Ռուստամ Բադասյանը և նրա տեղակալներն էլ զեկուցել են հաշվետու ժամանակաշրջանում իրականացված միջոցառումների, մասնավորապես կառավարության 2021-26 թվականների գործունեության միջոցառումների, պեկի զարգացման և վարչարարության բարելավման ռազմավարական ծրագրերի նպատակների և ակնկալվող արդյունքների մասին։ Պետական եկամուտների կողմից 2023-ին ապահովել է 2 տրիլիոն 221.9 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, գերազանցելով 2022-ի ցուցանիշը 296 միլիարդ դրամով կամ 15.4%-ով, իսկ 2017 թվականի համեմատ պետական բյուջեի եկամուտները գրեթե կրկնապատկվել են։ 2023 թվականին ընդհանուր առմամբ վերադարձրել ենք բիզնեսին և մեր քաղաքացիներին շուրջ 363 միլիարդ դրամ գումար, որը որ 22 թվականի վերադարձի հետ ավելի քան 100 միլիարդ դրամի չափով։ Ընդ որում, մենք վերադարձրել ենք տնտեսվարող սուբյեկտներին 288 միլիարդ դրամ ավելացված արժեքի հարկ և շուրջ 68 միլիարդ դրամ վերադարձրել ենք եկամտային հարկ, որի առյուծի բաժինը կազմում է հիպոտեկի վարկի գծով վերադարձը մեր քաղաքացիներին։ Ըստ պատասխանատուների 2023 թվականը բնորոշվել է որպես ստվերի դեմ պայքարի արդյունավետ տարի։ 1186 համալիր հարկային ստուգման արդյունքում վերականգնվել է 38.4 միլիարդ դրամ, իսկ ստուգումների և ուսումնասիրությունների արդյունքներով առաջադրվել է շուրջ 52.2 միլիարդ դրամ լրացուցիչ պարտավորություն, այդ թվում թեմատիկ ուսումնասիրություններով 9.4 միլիարդ դրամ։ Անդրադառնալով տնտեսվարողների կողմից հարկային պարտավորությունների կատարմանը, վարչապետը նշեց. Մենք տարբեր տեղերում ունենք ճամփեզրի առևտուր, որ ընդհանրապես հդնում բան չկա։ Եվ իմ հանձնարարական եղել է այն, որ բոլոր այն դեպքերում, որ մեր օրենսդրությունը ենթադրում է, որ պետք է հդմ լինի, ուղղակի մոտենան այդ մարդկանց, ուղղակի տեղեկացնեն, որ հարգելի քաղաքացի, դուք պետք է դնեք հդմը։ Ու այդ պահին ոչ մի գործողություն չանել, ոչ մի բան։ Ուղղակի անընդհատ այդ մեսիջը տալ, բայց մի X պահի արդեն պետք է նաև գործողություն անել։ Ես շատ կարևոր եմ։ Վարչապետը հիշեցրեց անշարժ գույքի հարկի թեմայով ունեցած քննարկումները, նշեց, որ նախկինում անշարժ գույքեր կային, որոնք ընդհանրապես հարկից ազատված էին։ Ասում եմ, ինչի են ազատված հարկից, թե ասում եմ, որ հաշվենք տարին ներնելու է 50 դրամ հարկ։ Իհա 50 դրամ առնելու, թողնի 50 դրամ, որովհետև դա նաև կուլտուրայի է, չէ, դա պետության հետ, պետություն քաղաքացի հարաբերության հարց է, մանավանդ այն տրամաբանության, որ այդ հարկով պետությունը առաջին հերթին քաղաքացու ամենատարբեր կարիքներն է ապահովում։ Հարկն ըստ վարչապետի այն է, որ քաղաքացին մի գրպանից հանում է դնում մյուս գրպանը, որովհետև եթե քաղաքացին հարկ չվճարի ընդհանրապես, 100 անգամ ավելի գումար ստիպված կլինի ծախսել, եթե ենթադրենք, որ ամեն մեկն իր համար պետք է ճանապարհ, դպրոց ու հիվանդանոց կառուցի, այնինչ հարկ վճարելը քաղաքացու, ամեն քաղաքացու ծախսի կրճատում է հազարավոր անգամներով։ Հարկային քաղաքականության փիլիսոփայական հատվածը մենք պետք է ուժեղացնենք։ Ես չեմ ուզում դրա անունը, նույնիսկ քարոշչություն չեմ ուզում դնել, ես ավելի շատ դա կանվանեմ գիտակցության մատակարարում, որ մարդ հասկանա ինչ է հարկը, ինչի համար է հարկը, հարկը պետություն ունենալու համար է, ուրիշ իմաստ չունի։ Եթե դու ուզում ես ունենաս պետություն, դու պետք է վճարես հարկ, որտեղ չկա հարկ, չկա պետություն։
Ապա վարչապետը հետաքրքրվեց, արդյոք հարթվել է ավտոմեքենաներ ներգրող կազմակերպությունների հետ բանավեճը։ Ֆիզիկական անձով էին ներմուծումներ անում, հետո ԵԱՏՄ-ում դրույքաչափերը հավասարվեցին, ստեղծվեցին իրավաբանական անձինք, ովքեր որ ձեռնարկատիրական գործունեության նպատակ չեն հետապնդում, այլ ավելացված արժեքի հարկի գումարը դիտարկում են որպես իրենց շահույթ։ Ահա որ մեծ անկարգապահ իրավիճակ էր առաջացել, մենք կարծում եմ շատ ճիշտ, իհարկե կոշտ, բայց շատ ճիշտ դիրքորոշում ենք արել, կան բողոքներ, կա քնչական կոմիտեում քննվող քրեական վարույթներ, մենք վստահ ենք, որ եթե 8-6 միլիարդ մոտավորապես վերականգնվել է, հնարավոր չի դա ուղղակի ռեպրեսիվ համակարգով վերականգնել։ Տարածման հայտարարագրման գործընթացի պարզեցման արդյունքում նախկինում հավաքական բեռների յուրաքանչյուր միավորի համար տարածման հայտարարագիր ներկայացնելու փոխարեն այժմ հնարավորություն է ստեղծվել ամբողջ բեռի համար ներկայացնել մեկ հայտարարագիր։ Արդյունքում ՊԵԿ-ի գնահատմամբ տարածման հայտարարագրի կազմման վրա ծախսվող ժամանակահատվածը կրճատվել է շուրջ 40%-ով։ 2023 թվականի ընթացքում մեկնարկել են Մեղրիի անցագետի վերակառուցման, ինչպես նաև Բագրատաշենի անցագետի կապիտալ նորոգման աշխատանքները։ Ավարտին են հասցվել Մարգարայի անցման կետի շինարարական աշխատանքները։ Զեկուցվեց, որ ընթացիկ նորոգման է ենթարկվել նաև Գոգավանի անցման կետը։ 2023-ին 2022-ի համեմատ մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից ապահովվել է բացահայտումների դինամիկ աճ Հայաստանի Հանրապետությունում առավել շրջանառվող թմրամիջոցների մասով։ Ընդհանուր առմամբ բացահայտվել է մաքսանենգության 393 դեպք, իսկ 2022-ին 351 դեպք։ Նշվեց, որ միջազգային համագործակցության ուղղությամբ ևս կարևոր ձեռքբերումներ են արձանագրվել։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը հանդիպել է ներքին անվտանգության և հակակորրուպցիոն վարչության անձնակազմի հետ։ Նախարարը կարևորել է ստորաբաժանման ամենաօրյա աշխատանքը, որն ուղղված է նախարարությունում և ենթակա ծառայություններում կարգապահության բարձրացմանը, հակաօրինական դրսևորումների հայտնաբերմանն ու համապատասխան ընթացք տալուն։ Վահե Ղազարյանը նշել է, որ ծառայություններում պետք է բացառվի բռնություն, իսկ յուրաքանչյուր կոռուպցիոն դրսևորում պետք է արժանանա համապատասխան իրավական հետևանքների։ Հանդիպման ավարտին բարեխիղճ ծառայության բաժնի ընկած մի խումբ ծառայողների ներքին գործերի նախարարը պարգևատրել է գերատեսչական մեդալներով։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։